գիտեմ ենթադրաբար ինչ հարցեր ձեզ հետաքրում, ես այսօր բոլոր հնարավոր հարցերին պատասխան եմ, նրանք, որոնք այսօր քննարկումից դուրս են մնացել, ես բառացիորեն օրեր առաջ նաև հարցումների տեսքով անդրադարձել եմ, չկա տենց հարց, որը վստահաբար նոր է։ Միակ հարցը ասեմ, Հայաստանը մտադիր է ներկայացնել, երբ որ Հայաստանը կունենա հայտ ներկայացնելու մտադրություն, դուք առաջին հերթին դրա մասին կիմանաք, շնորհակալություն։ Հայտ ներկայացնելու բառը շատ կարևոր է։